Ես հիմա հարցիցդ անգամ փշաքաղվեցի, միշտ երազել եմ բազմազավակ մայրիկ լինել, դրանից հետո որպես կանոն անհնար է կրկին մայրանալ, անգամ ամուսինս էր ասում, որ Անի, մեկ երեխա ունենք, մեզ լրիվ բավական է, այդքան քեզ մի տանջիր, իսկապես հրաշք էր նրա գալը, երբ ունես անսահման հավատ, ապա դրա դեմ անգամ բժշկությունն է անզոր։ Սերը պարզել ես արդեն։ Այո, վստահ էի, ու ես ուխտի համաձայն ես խոստացել էի։ Սպիտակ ենք դնում կնոջ վրա։ Ամուսնալուծված միայնակ մայրը առավելագույնը ինչին կարող է հավակնել, ինչ որ մեկի սիրուհին լինելն է, ես ուզում եմ այդ կարծրատիպերը կոտրել։ Երկրորդ անգամ ընտանիք կազմելը շատ ավելի պատասխանատու է երեխային, հեշտ չէ, յուրաքանչյուր անգամ իր մայրիկի կողքին նոր մեկին տեսնել, ինձ համար շատ կարևոր էր, որ նաև որդուս նա սիրի ընդունի։ Դավիթն ինչպես ընդունեց քո կողակցին։ Պայքար էր սկսել մեր դեմ։ Կյանքում իմ սկեսուր սկեսրայրը մեզ հարց անգամ չեն տվել, բա ինչ եք մտածում այդ հայկական ավանդական սիրված հարցը։ Վստահաբար իրենք իրենց մեջ մտածել են, մարդ են, ծնող են։ Բոլորին հետաքրքրեց ինչով է զբաղվում ամուսինս, որ կարողանում ես այդքան տաք նվերներ անել։ Շատ դժվար էր, մի աղջկա, ով միշտ խնամված, իրեն մի օր նայել հայլում և տեսնել ոչ միայն քաչալիկ, այլ նաև առանց թարթիչների, առանց ունքերի, եղունգներն ու վերջույթների մաշկը կորցրեցի, այսինքն ոնց որ ինչ-որ սարսափ ֆիլմի հերոս լինես։